Վրաստանում նոր ուսումնական տարին մեկնարկեց հանրային դպրոցներում առկա ձևաչափով։ Օրվա կապակցությամբ Նինոց Մինդայի Սակրեբուլոյի նախագահ Վահան Արոյանը շնորհավորեց Վրաստանի կրթարաններ հաճախող բոլոր աշակերտներին, մաղթելով նորանոր ձեռքբերումներ ուսումնական ողջ տարվա ընթացքում։ Ասեմ, որ այսօր ամբողջ Վրաստանում առաջի դասանցիները մուտք են գործում առաջի անգամ դպրոց, և ուսումնական տարին է սկսվում բոլոր աշակերտների համար։ Ուզում եմ շնորհավորել Վրաստանի և հատկապես Նինոց Մինդայի աշակերտներին, ուսուցիչներին և ծնողներին, քանի որ ուսումը մեր հիմնական սնունդն է, մեր ապագանը, և ցանկանում եմ բեղումնալի աշխատանք ուսուցիչներին, աշակերտներին և ծնողներին, համատեղ աշխատանք, որ ունենանք լավ արդյունքներ, ունենանք լավ ապագա։ Եվ ես մեկ անգամ շնորհավորում եմ բոլորին։